Պարոն Նիկոլայ, օրերս տեսանք համացանցում տեսանյութ, ադրբեջանցիները եկել հասել են Ամասիա, ցույց են տալիս իրենց հարազատների շիրիմները, Ամասյան ներկայացնում են իրենց, այսպես ասած, պատմական հայրենիք, արևմտյան Ադրբեջան եզրույթն են այստեղ կիրառում։ Գյուղում ինչ խոսակցություններ են շրջանառվում, ասում էին այստեղ գալիս են ներդրումներ անելու, արդյոք դուք այդ թուրքերին, այստեղ հասած թուրքերին անձամբ ճանաչում եք, ինչ տպավորություն ունեք, ինչ էին այստեղ խնդրում, ինչ էին անում։ Անձամբ այդ թուրքերին գիտենալով հանդես ես կարամ ասեմ, որ այո, բնակվել են երկրաշարժից առաջ, եղել են հուրասեր մարդիկ, բայց մի ներկա պատճառից կարամ մի բան ասեմ, որ այդ մեղավորությունը մեր կողմից չէ, իրանք իրանց հայրենիքն է ապրել են, բնակվել են, որպես Ռուսաստանի բնակիչ իրավունք ունեն գալու, գնալու, բայց հանգամանքների ելնելով մեկ քիչ էլ մեղավորությունը մնում է կառավարության կողմը, որովհետև կառավարությունը մի հատ դի հետևություն ունի 5000, 10000 հոգու մահանալուց հետո եկա բազում վիավորներ ունենալու, ինվալիդներ, ներկայիս պահին, որոնք գտնվեցին, որոնք չգտնվեցին, այն է, որ իրանք գիտեն իրանց կարծիքը, եթե իրանք թույլ են տվել, մենք ինչ կարանք ասենք, որ ասված ոչ է նման փորձակների ռասկանք հետոին, բայց թե մարդ են, թողան էշտան, մեզի վնաս չեն տա։ Որ եկել էին, թե մշտապես են գալիս։ Եղել են 2-3 անգամ, որը ահացնել է տեղյակ եղել, տամոժնիներն են տեղյակ եղել, մարդիկ թույլատվություն ունին, պասպորտ ունին, Ռուսաստանի քաղաքացիության իրավունք ունին գալեշ տալու, ոչ մի մարդ չի կարող իրանց խոչընդոտել, քանի որ իրանց պապական երկիրն եկել են, իրանց ապրած հողու ջուրը կարոտել են, ուզում են գնան տեսնեն։ Ասում էին այստեղ ուզում են ներդրումներ անել, հյուրանոց կառուցել։ Դե ներդրումը ես կարամ ասեմ, որ մենք քանի որ ոչ մի բանից տեղյակ չենք, իրանք կարող են ինչ-որ մի բան լավ ուզում են անեն, քանի որ այս բոլոր վեճան բանությունից հետո ով գիտե, մարդ է, կարող է իրանց խիժնել է տանջել ինչ-որ մի բանի, որ ուզում են ինչ-որ մի բանի հասնել, չենք կարող ասենք, կա լավը կլինի, կա լավը չի լինի, չես կրասես։ Նախկինում, նախքան 90-ականները, երբ գնացին ադրբեջանցիները հայկական գյուղերից, այստեղ Ամասիայում հատկապես իրենք մեծամասնություն են եղել, բարձր ղեկավար պաշտոններ ունեցել են։ Ինչպես եք բնութագրում հարաբերությունները իրենք։ Հարաբերությունները են վաղ Ամասիայի բնակիչներից բոլորն էլ լավ են եղել, հաց ու ջրով մարդիկ են եղել, հյուրասեր, գնալ գալնել է եղել, դպրոցնել է եղել, իրար հետ սովորել ենք, ավարտել ենք, մեկս մեկից նեղություն չենք տվել, դե ինչ պատճառներով ղեկավարության կողմից այս ամեն ինչը շրջվեց, դարձավ մի հատ երևելի պատմություն, որը չենք կարող ոչ մի մեկս լուծենք, քանի որ դա բոլորն է արդեն ղեկավարության կողմն է, ղեկավարությունը որոշել է, ինչ ձևի կարել է ամեն ինչը դրսևորել, որ ամեն ինչը հետաքրքիր լինի, շնորհքով լինի։ Իսկ իրենց այդ գալուց հետո արդյոք գյուղում վախի մթնոլորտ կա, հաշվի առնելով մենք տեսանք Արցախում ինչ ոճրագործություններ են արել ադրբեջանցիները։ Դե ես ձեզ ասեմ, հարկեր լրագրող, որ վախի մթնոլորտ չկա, քանի որ բոլորն էլ իմացել են ովքեր են, ճանաչում ինչ մարդիկ են, այո։ Վախենալու բան չկա, ուղղակի մարդ է կարոտել է իր բնակավայրը, եկել է տարիների ընթացքում եկել է հույր, հույրի պես եկել է, հույրի պես է գնացել է, ոչ մի մարդ է, ոչ մի բան չի։ Տեսել են ձեզ, ասում եք ճանաչում եք իրենց հայրերը, պապերը այստեղ են ապրել։ Հայրենի պապերին չեմ կարող ասեմ, որ մեզ այդ ձև կարող եմ հիշեմ երեխա վաղտվանից, բայց անձամբ իրենց ես շատ եմ տեսել։ Շատ անգամ եմ տեսել երեխա վաղտներ, տեսել հիշել, ներկայիս էլ որ տեսել եմ առաջինի, ես եմ տվեցի մարդիկ են եղել, մարդ են, թողան, թողեշտան, անփորձանք էտան, մեզ վնաս չտան, կարևոր է դա, քանի որ մենք առանցել է բազումս վիավորներ եւ ինվալիդներ ունեցանք, կորածներ ունեցանք, զոհեր ունեցանք,
բազմաթիվ զոհեր։ Թող մեր շիրիմները հանգիստ մնա, իրանք իրանց հողու ջրի մեջ կան, հույրի պես էլ կնան։ Ուրիշ ոչ մի բան չեմ կարասը։ Թող լավ եղնի։ Սաղն էլ լավ եղնին։ Դուք պատրաստ եք էլի իրենց հետ, այսպես ասած, հարևանություն անելու, համակեցության կանոնները պահելով, Հարևանությունն ու համակեցությունը գիտեք որն է։ Եթե իրանց պահեն այն ձևի ինչ որ առաջ են եղել, մենք համաձայն ենք։ Եթե չէ, դա արդեն ղեկավարությունը գիտե, մեկ է օրգանի աշխատողները, որոնք կարան իրանց չափու կանոնի բերեն։ Մեզնով չէ, ոչ մեզնով է սկսվում, ոչ է մեզնով է վերջանում այդ ամեն ինչը։ Թող բոլորն էլ լավ եղնի, խախանդ եղնի երկիրը, անփորձանք եղնի, մեր զինվորները անփորձանք ծառայեն, թող իրանց ուզածով եղնի, կեսնե մեր սրտով եղնի, որ վնասներ զոհեր չունենանք։ Այդքան բան է, ուրիշ ոչ մի բան։ Գիտեք, որ Հայաստանի իշխանությունները խաղաղության օրակարգ են առաջ տանում, ինչքանով է համաձայն այդ օրակարգի հետ եւ ինչքանով է իրատեսական այդ օրակարգը։ Դե խաղաղությունը ազիզ ջան, Ղարաբաղի տեղը ճիշտ ասած ես ձեզ ասեմ, ես քարտեզով եմ տեսել, բայց ես բոլոր շարժումներից հետո գնալ գալուց հետո բոլորս էլ գիտենք ինչ զոհեր, ինչ չարչարանքներ ու ինչ տանջանքներ ունեցանք, թող խաղաղ եղնին, անփորձանք եղնի երկիրը, մեզ էլ վնաս չեղնի, ճիշտ ասած, որովհետև մենք այսօր բոլորս ունենք հայրեր, մայրեր, քույրեր, եղբայրներ, որոնք կեսին շադին գդան, կեսին շադին չգդան, կեսը մնացին անհայտ կորած, մեր հայոց գերեզմանատներում բոլորն հանգչում են հավերժ փառք թող լինի բոլոր մեր զինվորներին, ուղղակի շատ կորուստներ տվեցինք։ Այս ամեն ինչը մեր համար չէ։ Եթե պայմանագիր պիտի կնքեի խաղաղության, թող շուտ եղներ զոհեր չունենանք։ Ես այդ մեր բանին համաձայն եմ, որովհետև շատ կորուստներ տվինք։ Բազում ծնողներ մնացին որբ, բազում աղջիկներ մնացին իրանց տարիքին համեմատ, որ չհասան իրանց երազանքին, տղեկը նույնպես, աղջիկները նույնպես, մեղք է, ուղղակի ազգը տանջված ազգ է, մեղք է։ Թող երկրին խաղաղություն եղնի, թող այդ մարդիկ կանեչ տան մեզի անփորձանք մարդեր, անվնաս մարդիկ են։ Ապրել են, արարել են, մեզի վնաս չեն տվել, չգիտեմ։ Դե մի ով իշքը մտածե դե Աստված իրա հետ։ Իսկ պատերազմից հետո 44-օրյա պատերազմից հետո Արցախի վերջնական հայաթափումից հետո ինչու եք էլի կարծում, որ իրենք անվնաս մարդիկ են, չեն գալիս այստեղ կոտորելու, զավթելու նպատակներով։ Իրենք ինչ է, եթե ղեկավարությունը թույլ է տվել ամեն ինչը հասել է այսօրվան, ուրեմն ոչ մեզնով է, ոչ է մյուսով է։ Ղեկավարության մեղքն է, ղեկավարության շարժուծևն է, որ իրանք չդրսևորեցին, իրանց որ այն ձևերներ, որ ամեն ինչը կարգու կանոնով եղներ, չափու ձևով եղներ։ Մենք սովորական աշխատող, տանջվող, չարչարվող մարդիկ ենք, արարող մարդ ենք, որը կարանք մի բրտում չհաց ստեղծել մեր ընտանիքները պահել։ Շատը մնում է իրանց, որովհետև իրանք արդեն ինչ ուզենան էնել, իրանց ձեռքն է կանեն, դնեն, գրեն, ջնջեն, ինչ է իրանց ուզած է եղնի, կոբիցած։ Նախկինում ձեր գյուղում եղել է նաև խառը, այսպես ամուսնություններ թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ, իրենց արարողություններին եք մասնակցել, մի խոսքով այդ հարաբերությունները բարձր մակարդակի վրա են եղել։ Ամեն ինչն է առաջ լավ է եղել։ Սովետի քանդվելուց հետո բոլոր ազգը տարել է վայրենի, որովհետև մեկը մեկին չհարգեց, չսիրեց, մեկը մեկին տեղ չտվեց, դրա համար էլ այսօրվա օրով եկանք հասանք այս դժվար ու բարդ ուղու վրա, որը չենք կարող դզենք, շիտկենք, որ կարողանանք մենք մեր տեղը գտնենք։ Տեսեք, մի ընդունված այսպես խոսակցություն կա ժողովրդական, ասում է սկզբում թուրքը տունդ գալիս է հյուրի կարգավիճակով, հետո արդեն տան տեր է դառնում։ Արդյոք ձեզ համար չկան մտահոգություններ, դուք ասում եք հյուրի կարգավիճակով եկավ, հյուրի կարգավիճակով գնաց։ Այո։
Նման Չունեք մտավախություններ։ ինչի համար վախենանք, երբ որ ղեկավարությունը արդեն թույլ է տվել։ Եթե ինչ-որ մի բան դենի, ուրեմն պիտի եղնի։ Իրանց ուզածով դենի, մեր ուզածով չի եղնի։ Մենք կարանք այսօր մյուսօր զգացինք, որ շատ նեղնենք, տոմս վերցնենք, գնանք այդ երկիր ապրելու։ Կմնա այդ ամեն ինչը իրանց, բայց դե Այդպես եք այդպես չի։ տեսնում հարցի լուծումը արտերկիր գնալու։ Հարցի լուծումը ազիզ ջան, այնը որ ասենք չես կարող մի կողմնորոշվից, թե մեջքի թեթևը ինչ է կանգնած։ Ամեն վտանգներ պիտի սպասես մեջքի թեթևից։ Եթե դիմացինը հաշվի կշռադադե ոնց պիտի ինքը վարվի, որ ժողովուրդը իր համար լավ եղնի, ուրեմն լավ կերնի, եթե չէ մեջքի թեթևը միշտ էլ թշնամի կանգնած է։ Վախը սիրտդ պիտի ապրիս, բայց ոչ այնքան, քանի որ գիտես թե վերջում ինչ պիտի եղնի։ Վերջնել Աստված գիտի, Աստծո կամքն է, կարող է այսօր կելնիս ամեն ինչ արդեն հարթ, լավ, շնորհքով առաջվա պես կենի, բայց քանի որ մի համ այն կողմից է նեղությունը, համ այս կողմից է չես կողմնորոշվի, թե ինչոց է։ Չգիտեմ, ես օրինակ մտածում եմ, որ ապրել ենք մի վաղ դարաշրջանը չէ, մի վաղ, որովհետև մարդիկ են ապրել, դպրոցներ են միտեղ եղել, ուդելիքն էլ եղել, սպորտներ, դպրոցներ եղել։ Կոնֆլիկտ չի եղել այն ժամանակ։ Այն վաղ ամեն ինչն է հավեսով է հետաքրքրություն եղել, բայց հիմա արդեն մտավախությունը միշտ էլ գիտեմ։ Ես օրինակ գտնում եմ, որ մի քիչ ճիշտ մտածել կառավարությունը այս ամեն հարցին լուծում տար, ամեն մարդը իր տեղը գտնի, ստերվորի ապրի, քանի որ այսօր կյանքը շատ դժվար բան է։ Օրվա հացը գտնել ապրելը դիք մի քիչ շատ պրոբլեմատիկ երևույթ։ Չգիտեմ։ Ես այս խոսքս ավարտելով կարամ ասեմ, որ բոլորին էլ թող համբերություն եղնի, մեր բոլոր հայոց գերեզմաններին հավերժ փառք լինի, ինչ ծնող, ինչ մայր, ինչ քույր, որ կորցրել են իրանց եղբայրներին ու քույրերին, աղբերներին, ծնողներին, պապերին, տատերին, թող հավերժ փառք լինի, որտեվ այսօր շատ դժվար կյանքով ենք ապրում։ Կյանքը մի հատ հետաքրքրություն է, որ պետք է դու ստեղծես, քանի որ մեջքի դեդևն է կանած է թշնամին, չես կարող ասես թե երկուս միսօր ինչ կերնի, ուրեմն պիտի համակերպես ղեկավարության որոշման, դու էլ հետներն ապրես, ուրիշ ոչ մի բան։